Աջարիս մթավրովիս թամժդոմարը թորնիկը ռիժվածես ծավլա սազղարգարետ պրոգրամիս պարգլեպշի դապինասեպուլ ստուդենտեպ շեղթա։ Պրոգրամաս աջարիս գանընցլեպիս կուլտորիսադը սպորտիս սամինիստրու աջարիս մ Հայս շեղղթիտ սազվարգարետ ծավոլիս պրոգրամիս մոնացի լեպս, ռոգործ կուրստամ թավորելու լեպս, ասև է իմ ստուդենտեպս ռոմլեպիս ծես գայամ գզավորելի են սխադասկոք հեղնեպշի, դա դայովլեպի Ամ սագիտխիս մոգորելոտաս ուստատ հայամ ծելս կավիկի ամ կոնքուրսի շեսախեպ, դա մինդոտ կարվա իձալիան մոտեսրիկ է ուլոտ, իձալիան տարմատ է ուլոտ չայի առավ, թյտոն կոնքուրսի սմսուալով ամաստավ, պակտի սախեզիարո